Բարի օր բոլորիդ, պատրաստելու եմ սուջուխ, մեր հայկական շարոցը, մի մասը սուջուխ եմ պատրաստելու, մյուսն էլ ձմռան համար եմ թողնելու, ինքը շատ լավ կոտրվող, լավ ընկույզ է, հիմա դեռ թաց է, պետք է մաքրեմ, շարեմ թելերի վրա, որպեսզի ինքը չկոտրվի, ցույց կտամ, պետք է չոր լինի, որպեսզի սուջուխը չփչանա, չնամշի, հիմա կոտրեմ և մնացածը ընթացքում էլի ցույց կտամ։ Ահա այս բանը շարել եմ արդեն, սիրելիներս, պետք է սայի կախեմ, որպեսզի ընկույզը չորանա, նոր արդեն շփոթը պատրաստեմ։ Սենց դնեմ։ Այս մասից ենք անում։ Բարի օր բոլորիդ, այսօր պատրաստելու եմ քաղցր շարոց, մեզ անհրաժեշտ բաղադրիչներն արդեն դրել եմ, հյութ է, շաքարավազը և ալյուրը, այս մեկ բան կան ավելացնելու եմ այս շփոթի մեջ, իսկ այս մի բաժակ շաքարավազը եփելու եմ, որպեսզի ստանանք կարամելային երանգ, քանի որ դոշաբ չունեմ ձեռքիս տակ, գեղեցիկ գույն ստանալու համար է, որպեսզի շաքարավազը հալեցնենք, այստեղ մեխագ է և դարչին, դե ինչ գնացինք, սկզբից ավելացնում ենք շաքարավազը, հետո ալյուրը, խառնում ենք լավ խառնելուց հետո նոր ավելացնում ենք օշարակը, ևս 1 լիտր եմ ավելացնելու, այս մեկը քամիչով անցկացնում ենք, որպեսզի ավելորդ մասեր չլինի իր մեջ, և 1 լիտր ջուր ավելացնեմ, ու լավ խառնեմ, ջուր, լավ խառնելուց հետո արդեն դնում ենք գազօջախի վրա, այստեղ ավելացնում եմ դարչինը և թանձիֆի մեջ մեխակը կապած, որպեսզի չբացվի և տարածվի իր մեջ, ու դնում ենք մարմանդ կրակի վրա, լավ խառնեցի, որպեսզի գնդիկներ չլինի, անընդհատ խառնում ենք, որպեսզի չկպչի կաթսայի հատակից, չնայած այս կաթսաները շատ լավն են, իրենք իր ներքևի հատվածը չի կպչում, բայց ապահովության համար անընդհատ խառնում ենք, մի փոքր եռա և արդեն շաքարավազը հալեցնեմ, որպեսզի ավելացնեմ այս զանգվածի վրա, այստեղ էլ հալեցնում եմ շաքարավազը, որպեսզի գեղեցիկ գույն ստանանք կարամելային, արդեն եփվում է լավ, տեսեք ոնց խտացավ արդեն, մեխագը և դարչինն էլ է գույն տալիս, սիրելիներս, դեղնավուն գույն է, տեսեք ստացել, ոչ մի գնդիկ, տեսեք որքան լավ է եփվում,
մի փոքր էլ ենք էլի եփելու, վերջում նոր կհանեմ այս մեխակը և դարչինը, իսկ իր բույրը լավ տա։ Այստեղ շաքարավազը արդեն հարվեց, մի փոքր էլ ենք կարմրացնում և ավելացնում ենք մեր շփոթի վրա։ Տեսեք, որքան գեղեցիկ գույն ստացվեց։ Դեռ մի փոքր էլ ենք եփելու, որպեսզի ինքը կտրվի, տեսեք, դեռ չի եփվել ինքը լիարժեք։ Մի փոքր էլ խառնեմ։ Շատ գեղեցիկ գույն ստացվեց։ Եվ մեր շփոթը պատրաստ է։ Տեսեք, որքան փայլուն։ Այս մի անգամը կանեմ, էլ ավելի երկրորդ անգամ չեմ թաթախի, որպեսզի շատ հաստ չլինի։ Տեսնում եք։ Մեր քաղցր շարոցները արդեն պատրաստ են։ Տեսեք, որքան փայլուն։ Դե ինչ սիրելիներս, արդեն կմիանամ, երբ որ չորանա, մի հատ է կկտրեմ, որպեսզի միջուկը տեսնեք և տեսնեք, որ չի ճակճկվի ընդհանրապես։ Դե միշտ նոր հանդիպում։ Ու այստեղ ցույց տամ արդեն չորանալուց հետո վերջնական տեսքը, ինքը դեռ մի փոքր է, որ ուզենամ, էլի կթողամ, բայց արդեն լավ է, որը որ երկու շերտ եմ թաթախել այդ շփոթի մեջ, իրենք դեռ մի փոքր թաց են, իսկ անգամ եմ թաթախել շփոթի մեջ, ինքը արդեն լավ չոր է, տեսեք, էլ չի կպչում և ոչ մի ճաք, ոչ մի փայլը, տեսեք, ոնց է պահպանվել։ Մի հատ էլ կտրեմ։ Շատ համեղ է ստացվել, համեցեք սուր ջի։ Իսկ այստեղ ցույց տամ արքայա նարինջի չիրը, սա փոքր չափաբաժնով եմ արել, դեռ էլի անելու եմ ավելի շատ։ Սիրելիներս, արդեն ինքը ստացվել է, տեսեք իր վրա, երբ որ շաքարի փոշու նման դուրս է տալիս, իր քաղցրությունն է, արդեն ինքը պատրաստ է, ոչ մի շաքարի փոշի չեմ ավելացրել, տեսեք որքան լավ է ստացվել։ Որպեսզի միջուկը տեսնեք, ահա, տեսեք որքան ինքը փափուկ, հյութեղ, շատ ընտիր ստացվել է։ Դե ինչ սիրելիներս, դուք է պատրաստեք տան պայմաններում, սնվեք առողջ և եղեք առողջ։ Այստեղ արդեն լավ չորացել է։ Սա է վերջնական տեսքը։
այս սննդային թաղանթի մեջ փաթաթելու եմ և դնեմ սառցախցիկ։